Քանի որ մեր սիրելի Աբրահամը հայ ժողովրդին հայտնի որպես պարոն Գասպարյան, ինձ հրավիրել է խոսք ասելու, վերջում կասեմ Աբրահամ ջան։ Այս արանքում պարզվում է ուրիշ մի շատ սիրելի Նարեկ Փայուսակը դուր ուրիշին, մի քիչ համբուրվի։ Նարեկին եմ ուզում հրավիրել Գալստյան, ճանաչում եք հավանաբար, պարզվում է Աբրահամ այս շենքում է ապրում, Նարեկը նույն շենքում, այս շենքը այցելել եմ, բայց այս շենքը չեմ այցելել ոնց որտեղ, համեցեք, պրոտոկոլային խախտում անում։ Ժորժան, ողջույն, ես այդպես Բազանի օրդորով մոտեցա, որտեղ այդպեսի ծրագրի նպատակ չկար, առանձնապես բան չունեմ ասելու, ամեն ինչ պարզ է, մենք գտնվում ենք այսօր ծանրագույն մի իրավիճակում և մի իրականությունում, որտեղ երկու տարբերակ կա, բողոքի երկու տարբերակ կա, տարբերակ մեկը ոտքերով բողոքն է, երբ որ մարդիկ թողնում ու գնում են երկրից, իսկ այդպիսիները ցավոք ձեր բոլորի և իմ շրջապատում շատ շատ են, սա առաջին բողոքի ձևն է, երկրորդ բողոքի ձևը այն միջոցն է, որը Բագրատ Սրբազանի առաջնորդությամբ վերջին 4-5 ամիսների ընթացքում և ընդհանրապես վերջին տարիների ընթացքում Հայաստանում տեղի ունենում։ Ես նախընտրում եմ բողոքի այդ երկրորդ ձևը, որը ենթադրում է ամենօրյա պայքար, ու այդ պայքարը ոչ թե ինչ-որ մեկին աթոռ տալու, նվիրելու կամ նմանատիպ այլ բաների մասին է, այդ պայքարը մեր երկրում հայ մնալու իրավունքի համար է։ Ուստի այդ առումով շնորհակալ եմ Սրբազան հայր ու բարի գալուստ մեր Բաք։ Նախ ուզում եմ բոլորիդ Աստծով և խաղաղության ողջունել, շատ սիրելի Դավթաշենցիներ, ովքեր հիմա հրապարակում են, տարբեր էր իմիջայլոց խաղերից եկած նաև մեր հայրենակիցները, այս ամբողջ օրերի ընթացքում միասին ենք եղել, և հայացքս չի կտրվում պատշգամբներից, ուղղակի ես վերև նայելը մի քիչ ավելի դժվար է, քան դիմացը տեսնելը, բոլորիդ մեր ողջուններն ու սերը, ժողովուրդ ջան։ Իմ շատ սիրելի Աբրահամը արդեն բավականի խոսեց, մեր սիրելի Նարեկը որոշակի իմաստով անդրադարձավ, իրենց երկար տարիները որ ճանաչում եմ, այս ճանապարհի մեջ ենք ճանաչել, և ձեզանից յուրաքանչյուրին այդպես, մեր...